շուք։ Ինչ խորհուրդ ունի շուքը և ինչ է իրենից ներկայացնում։ Դա առարկայի ցոլանքն է, որի լույսից արտացոլվում է առարկայի կամ մարմնի ձևը ըստ իր տեսակի։ Օրինակ՝ քող, նշան, ստվեր, ծածկոց։ Ինչպես որ ծառան է շուքի ծարավում և ինչպես վարձկանն է իր վարձին սպասում։ Այստեղ նկարագրում է, որ ծառայի փափագն է արևի տապից թաքնվելու մի ծմակ, հով և շուքի ներքո կանգնելու համար։ Նաև շուքը նկարագրում է, նմանեցնելով վարձկանի սպասող վարձին, որպեսզի իր վարձից բավականանա, որպեսզի իր սրտի նպատակը իրականացնի։ Կինն էլ, որպես երկրորդական անձ, որպես ամուսնու երկրորդ կեսը, ամուսնու շուքը, ամուսնուն տապից հովացնողը, հանգստյան վայրը, իջևանատունը, հանդարտեցնող էակ, ամուսնու համար միակ հովանին, ծածկոցի տակ վրանի կամ տան մեջ, բոլորից ծածկվելով հայտնի է միակ իր էրկանին։ Շուք, դա ստվեր է, օրվա շուք մասից, որը երկարում է մինչև արևամուտ։ Այդ ընթացող ստվերը, որը հայտնվելուն պես նաև անհետանում է, պատճառելով զով, հանգիստ, նման է կանանց։ Նաև Հոբը 14:1-2-ում ստվերը նմանեցնում է մարդու կյանքի, ասելով. «Կնկանից ծնվածը կարճ կյանք ունի, ծաղկի պես ծլում է, թոթափում և փախչում է ստվերի պես ու չի կանգնում»։